Աշխարհը հրճակ հայերը շատ են, սակայն ցավոք չեն են ճանաչում լեգենդար բնախույս առաջին կինոօվկիանոսագետ եւ վերջապես հայուհի Անիտա Կոնտին կամ Անիտա Գարագաշյանին։ 1958 թվականին Անիտա Կոնտին մասնակցում է դարակազմիկ մի իրադարձության՝ միջերկրական ծովում առաջին բատիսկաֆի փորձարկմանը 600 մետր խորության վրա։ Բազմաթիվ ճանապարհորդությունների արդյունքում նա վաստակեց շրջազգեստով Մագելան մականունը։ Անիտայի նման կանայք 1000 տարին մեկ են ծնվում եւ պետք է նրա մասին անընդհատ գրել ու խոսել։ Չպետք է թողնել, որ նրան նման փառավոր ու լեգենդար կինը մոռացության քողով պատվի։ Չէ՞ որ նրան նման կանայք յուրաքանչյուր պետության ամենաթանկ կապիտալն են։ Այսպես է Անիտա Կոնտիի մասին արտահայտվել լեգենդար բնախույս Ժակ Իվ Կուստոն։ Այսքանը։